Օրդյալ Տեր մեր Հիսուս Քրիստոս ամեն հայր մեր, որ հերդինս ես սուտ եղիցի անունքո, եղեսե արքայություն քո, եղիցին գամ քո, որպես հերդինս եւ հերվի, հզհաց մեր հանավազոր դուր մեզ այսօր, եւ թող մեզ սպարդիս մեր, որպես եւ մեկ թողունք մերոց սպարդահանած, եւ մի տանիլս մեզ իր գործություն, այլ բրդյազ մեզ իշխարեն, զինքոյ արքայություն եւ զորություն եւ փառք հավիտյանս հավիտենից ամեն, իմաստություն հոր Հիսուս, դուր մեզ իմաստություն, ըսպարիս խորհել եւ խոսել եւ գործել առաջի քո ամենայն ժամ, իջար խորհրդոց իպանից եւ ի գործոց բրդյազ մեզ, եւ ողորմյա քո արարածոց եւ մեզ բազմամեղացես ամեն։ Հրամեցեք մեր սերտողությունը շարունակենք հենց Բաքվի շրջանին քաղաքական հանգստյան ժամերթության ընթացքին երկվող շարականով ներսես շնորհալի հայրավետի կողմէ կրված բոլորի սանոց նայած սիրով հայրդ կտած շարականեն հաջորդ հատվածն է, որ մեր այսօրվան բաժինն է, ռապուն հոգվոց պանավորած աղբյուր լուսով աշխող շնորհած Ռապուն հոգվոց պանավորած աղբյուր լուսով աշխող շնորհած իպագետրած նությանց մահարնոց լույս տուրաջած սրտից մերոց Իքիշերած արկես կանխել ընտրելինած օրնաբանել զինը վճյան երկիշերին դացուկ ես պարս Աներ բնություն, մեղակ ես մտոկիմով, հոգվով և մարդովիմով, մի հիշերս մեղս ինձ առաջինս անվան ու սրբով, դեսող ամենայնի, մեղակ ես խորհրդով, բանիվ և գործով, չնչյաս սերակիր հանցանացի մոց և կրյա զանուն իմ իտվրության գենաց, կնող կաղտնյաց, մեղակ ես գամա և ագամա, գիտությամբ և անգիտությամբ, թողություն շնորյա մեղավորիս, զի ի ծննդենե ավազանի միջև այսօր, մեղուցյալ եմ առաջի աստվածության ըթքո, ըզգայրանով իմով և ամենայն անդամով մարդնույս, և ողորմյա քո արարածոց և ինձ բազմամեղիս։ Ով երկնավոր հայր, քո հայրական սիրովդ և ողորմությանբդ, կտությանբդ, լսեմ մեր այս աղոթքը, լսեմ մեր խնդրանքը և քո ողորմությանբդ նաև թողություն շնորհե մեր մեղքերուն, որոնք կատարեցինք խորհրդով, խոսքով կամ գործով, որոնք կատարեցինք գիտակցաբար կամ անգիտակցաբար, գամա թե ագամա։ Քու խոստումիդ համաձայն այնպես ինչպես տունի կդ խոստացած լսելով, եթե խոստովանիք ձեր մեղքերը, եթե վերադառնաք ձեր մեղքերեն և քավ ինձի, պատրաստ եմ ձեզ ներելու, մաքրելու, սյունեն ավելի ջերմագնելու։ Թող որ այս օրերը մանավանդ մեծ Բաքվի շրջանի այս օրերը արի դրնան մեզ մեր յուրաքանչյուրին։ Գիտակցության անդրադարձի ու մանավանդ վերադարձ քեզի։ Խոստովանելով մեր մեղքերը, մեր անօրենությունները, մեր մտածածները, մեր խոսածները և մեր գործածները և խնդրելու ու ողորմությունըդ և ու ողորմությանբդ նաև կավելու մեր մեղքերը։ Ինչպես կավեցիր մեղքերը Մաքսավորին, ինչպես կավեցիր մեղքերը Բորնի կնոջ, կավեցիր մեղքերը Սաքիոսին, Ղևիին, այսօր մենք, որպես մեկ անոնցմ է, քո առջևդ մեր գլուխները խոնարհեցուցած մեր մեղքերուն կավություն և թողություն խնդրենք։
լսեմ ես խոնարեցուր կողականչըտ և գադարե մեր խնդրանքը, ինչպես որ թունին կդսիր խնդրեցեք և պիտի դրվի և մեր խնդրանքն է մեր կերուկավություն և թողություն ինչպես նաև մեր խնդրանքն է, որ զորացնես մեզ, որպես այս դժվարին պայմաններու մեջ մենք կարենանք պահել և առավել ևս խորացնել մեր հավատքը, պահել և առավել ևս խորացնել մեր հույսը և այս երկուքը զսպանակված նաև սիրով, որպեսզի կարենանք այս դժվարին պայմանները քո առաջնորդությամբ հասցնելու մինչև իր ավարտին։ Ուստի մեր աղոտ խնդրանքն է, որ դաս մեզի քու սպառազինությունդ, սուրը սաղավարդը, վահանը, կոշիգը, կոդին, որպեսզի կարենանք այս բարի պատերազմը։ Այս այթով նաև գաղութենք և կխնդրենք բոլոր անոնց համար, որոնք դակավին խավարի մեջ են, որոնք դակավին քեզ մեհերու են, որոնք կարիք ունին քու պատկամիտ, քու ցանիտ, քու լույսիտ, քու քաղցրությանդ։ Ուստի այս սերդողությունները առիթ լան, որպես այդ բոլորը մենք ունենանք, ու քաղցրությունդ, ներկայությունդ, լույսը, աղըտ, որպեսզի հետո մենք գալ կարենանք այդ բոլորը փաշխել մեր շրջապատին։ Փաշխել հոն ուր որ խավար է դակավին, փաշխել հոն ուր որ անհամություն գա, քու լույսովդ լուսավորելու, քու աղովդ համեմելու, քու ներկայությամբ քաղցրություն կերել։ Որպեսզի գործված հոգիներն ալ, որոնք դակավին խավարի մեջ են, տեսնեն լույսը լույսին կան և իրենց հոգիները, իրենց ամբողջ էությունը նաև լուսավորվի, որպեսզի անոնք ալ արժանի լան երկնքի արքայության։ Այսօր գաղութենք նաև միջին արևելքի և ընդհանրապես ամբողջ աշխարհի խաղաղության համար։ Բայց այնպիսի խաղաղությունը ոչ թե մարդկային ցերկով, մարդկային դրամապանությամբ, այլ քու խաղաղությունը դե որ կխնդրենք։ Տունինքը ծորվեցուցիր և տունինքը թիշեցուցիր առաքյալներու տեսելով աղոթեցեք, մնայուն անդադար առանց ցանցրանալու աղոթեցեք, որպես այս օրերը շուտ լմնան, այս օրերը գարջ լան։ Մեր աղոթքն է, որ այս օրերը այնպես մնես, որպեսզի մենք կարենանք այս դժվարին պայմաններու մեջ պահել մեր հավատքը, որպեսզի մենք կարենանք պատերազմին այս պատերազմը։ Այսօր ունենք աղոթներու խնդրանք, քեզի կներկայացնենք, որ քու ողորմությամբ տնայիս յուրաքանչյուրին։ Բժշկության խնդրանքը կխնդրենք, որ բժշկես մխիթարության, ընտանեկան համերաշխության, իմաստության, տարբեր արիտներու քեզի կդիմենք, քեզ մեկը խնդրենք, որ քու ողորմությամբ տնայիս յուրաքանչյուրին։ Իսկ այսօրվան սերդողության համար տունինքդ առաջնորդ է մեզ, իմաստություն դուր, մեր ագանչները բաց, որպեսզի լսողները լանք, նաև մեր մտքերը, որպեսզի հասկացողները լանք, նաև մեզի դուր շնորհքը, որ այդ բոլորը կարենանք կյանքի վերածել։ Եվ միշտ փառավորելով ամենասուրբ երրորդությունդ, Հայրը, Որդին և Հոգին, այժմ և միշտ և հավիտյանս հավիտենից։
Սերաղոտ կլսելի լա, սերտընտրանքները ընդունելի լան, և նաև աղոթենք, որ Աստված ինքը մեզ առաջնորդ է այս մեծ բարքի շրջանին, ինչպես նաև միշտ մեզ առաջնորդ է, մանավանդ այս դժվարին պայմաններու մեջ, որ ասկի առաջ ալ անդրադարձած ենք այդ մասին, թե այս բոլորի մասին սկիզբեն խոսեցավ Քրիստոս, սկիզբեն պատրաստեց, որպեսզի աշակերտները, ինչպես նաև քալիք աշակերտները, այլ խոսքով այսօր մենք, եթե Քրիստոսի աշակերտներն ենք, նաև խոսքը կվերապերի մեզի, որպեսզի այս բոլորը տեսնելը հետո մեր սրտերը թող չի խռովին, ընդհակառակը միշտ նայելով Քրիստոսի հաղթանակին, որ հարության հաղթանակն է, մահվան վրա, գերեզմանին վրա, նոր կյանք պարգևելու այդ հեռանկարով առաջնորդված։ Ուստի մեր աղոտ խնդրանքն է, որ Աստված ինքը դա մեզի իմաստությունը, դա մեզի համբերությունը, ինք մեզ առաջնորդ է, այս ամբողջ ճանապարհորդության ընթացքին մեզ մինչև հասցնե խոստացված երկիր։ Ինչ որ մեր այսօրվան սերտողության նյութն է, խոստացված երկիր մուտք։ Եվ մենք այսօր պիտի փորձենք տեսնել վերջին բաժինը 78-րդ Սաղմոսին։ Անցյալ անգամին խոսեցանք այն մասին, որ երկարաբադում Սաղմոսն է, երկար է, որովհետև ամբողջ ժողովրդը կոնե այդ ժողովրդի պատմության մեկ բաժինը կներկայացնե, սկսյալ Եգիպտոսի ելքեն հասցնելու համար մինչև խոստացված երկիր մուտքը եւ ապա մինչև Դավիթի թագավորությունը։ Եվ հատված ադող գավարդի 78-րդ Սաղմոս ադող գավարդի։ Դավիթը կնշանակվի որպես հովիվ Աստծո ժողովրդին հոդը որպես Աստծո ժողովուրդը որպես հովելու իմաստությամբ եւ հաջողությամբ եւ այնտեղ գավարդե։ Որոնց սակայն այնտեղ կա խորհրդանիշը հոգեվոր իմաստը Դավիթի մեջ տեսնելու նաեւ այն մույս ճշմարիտ հովիվը, որ ժամանակներու լրումի պիտի հայտնվեր նույնիսկ Հիսուս Քրիստոսը։ Բայց այնքան հետաքրքրական է, որ այսօրվան հատվածը աստվածաշնչական, այսօր որ հատված մգագարկալու Երեմիայի մարգարեութենն է։ Եվ այսօրվան հատվածը դարձյալ կխոսի այն մասին, թե ինչպես Աստված
իր ժողովուրդը դուրս բերել է հետո Եգիպտոսեն, անցնելով անապատը, հասցնելով մինչև խոստացված երկիր, խոստացված երկիր մուտք գործել է հետո դարձյալ շարունակելու իրենց ընթացքը, այնպես ինչպես որ էր իրենց նախահայրերու ընթացքը։ Եվ զարմանալիորեն այսօրվան Սամոսն այդ մասին գխոսի։ Սամոսի միջայլոց շատ ավելի առաջ գրված Սամոսն է, մինչև Դավիթ, իսկ Երեմիայի մարգարեությունը Դավիթի հետո է, որ կնշանակի տեսեք պատմությունները ինչպես կգրտնվին, հոգ չէ թե տարբեր ժամանակահատվածի մեջ եղած կատարված են, սակայն խորքի մեջ նույն բանն է, որ կդադարվի, ոչ թե միայն Դավիթի օրերում, ոչ թե միայն Դավիթին հետո, այն նաև մինչև այսօր, նույնն է, որ կդադարվի, ինչ որ կդադարվի, եւ եթե երբեք հարցնենք ինչն է, որ կդադարվի, մեկ նախատասությամբ կարելի է ասել զասված փարգացնել։ Ասված է, որ կփարգացնենք մենք։ Աստուծո փարգությունն է, որ կփոփոխեցնենք մենք։ Եվ եթե երբեք հարցնենք ինչն է պատճառը, որ մենք Աստծո փարգությունն է, որ կփոփոխեցնենք, ինչն է պատճառը, որ Աստված կփարգանա, եւ նաեւ հարց կնենք, հարց կտանք, արդյոք Աստված գրնա փարգանալ։ Այո, Աստված գրնա փարգանալ։ Իսկ թե ինչու է, որ կփարգանա, ինչն է, որ կպատճառի, որ մենք փարգացնենք զինքը, այսօրվան Սամոսը կներկայացնի մեզի, ինչն է այն երևույթը, որ մենք կփարգացնենք, կամ ինչն էր այն երևույթը, որ Իսրայելի ժողովուրդը փարգացուց զասված։ Որտեղ հաջող նաև կա երևույթը, որում մենք շատ չենք անդրադառնալ այդ մասին։ Աստված երբ որ մեր կյանքի մեջ փամն է, որ կգործե, բժշկություն խնդրեցին, գործաճողություն խնդրեցին, կյանքի երկարադեպում խնդրեցին, ինչ որ խնդրեցին Աստծուց մեր։ Եվ երբ որ Աստված կդադարել մեր այդ խնդրանքը չի կատարել միայն մեզի համար, այլ այդ խնդրանքը կդադարել, որովհետեւ մենք այդ բոլորը տեսնելով անոր վգան դառնանք մենք, վգաները դառնալու։ Աստված երբևիցե բարձրապես իր ժողովուրդը չազատագրեց Եգիպտոսեն, բարձրապես այդ ժողովուրդը Եգիպտոսեն դուրս բերելու համար։ Ճիշտ է, Ելից գիրքը երբ որ կդառնանք 3-րդ գլուխ, Աստված կսի այսպես. Ես լսեցի իմ ժողովրդիս աղաղակը, անոր դրդունչքը, դժկոհանքը, Եգիպտոսի մեջ իբրև ստրուկ, մեկ, երկրորդ, հիշեցի իմ դված խոստումս անոնց նախահայրերուն, Աբրահամին, Իսահակին, Հակոբին։ 3. Եվ հիմա հասած է պահը, որպեսզի զիրենք դուրս բերեմ Եգիպտոսի ստրգութենեն։ Աստված լսեց, Աստված հիշեց, եւ հիմա հասավ ժամանակը, որ Աստված գործե։ Աստված լսեց անոնց աղաղակը դժկոհանքը, հիշեց տված խոստումը, եւ հիմա երբ որ գիչն է կամ Մովսեսը գղրվի, որպեսզի զիրենք դուրս բերե Եգիպտոսեն, չի բերեր բարձրապես Եգիպտոսեն դուրս բերելու սիրուն, այլ գբերե զիրենք Եգիպտոսեն դուրս, բայց նախքան Եգիպտոսեն դուրս գալը բաներ է, որ կպատահի։ Ինչ կպատահի։ 9 հարվածներ եւ 10-րդը անդրանիկներու սպանությունը եւ ադիգա անցած շաբթում տեսան մեկ առ մեկ նշեց, հիշեց Ասաֆը իր այս Սամոսի ճամփով։ Քորդերու բարական, մարախներու բարական, քեդը արյան վերածվելու բարական եւ այդ հարվածները հիշեց, մինչեւ հասավ անդրանիկներու մահվան։ Եվ այդ բոլորը Աստվածը սկիզբեն ինչու ներկայացուց, որպեսզի իր ժողովուրդը, Իսրայելի ժողովուրդը իր աչքերով տեսնե, թե Աստված ինչ գրնա անել։ Իր աչքերով տեսնե, որ Աստծո զորությունը ինչ է համապատասխան Եգիպտոսի չաստվածության զորության։ Եթե Եգիպտոսի համար նեղոսքեդը աստվածություն էր, եւ իրենք կպաշտեին նեղոսքեդը, Աստված եկավ ցույց տալ համար, որ այդ նեղոսը հիմա արյան կվերածեն։ Որ կնշանակի ծեր չաստվածությունը ոչնչություն է։ Եթե ցեզի համար փերքը, արադությունը, նեղոսքեդի ճամփով հիմա ցեզի մարախները որ պիտի ղրգեն եւ այդ ամբողջ փերքը ինչ ունելու, փճացնելու համար, որպես անով ցույց տան Աստծո զորությունը, Աստծո փառքը, ինչու Աստված ինքը սեպցեցի պետք գարիկը չունի ու ջզգար իր զորությունը ցույց տալու։ Աստված երբևիցե գարիկը չզգար իր զորությունը ցույց տալու։ Բայց եթե հարցնենք ինչու է որ ցույց կուզե տալ մարդուս համար,
որովհետեւ մարդը ինքը աչքերով տեսնե, տեսնել է հետոյալ վգայե։ Եվ այդ էր ամբողջ միտքանի, հանեց իրենք Եգիպտոսեն, անցուց իրենք անապատի ճամփով, հասան մինչև խոստացված երկիր, եւ հիմա պիտի մտնեն խոստացված երկիր։ Եվ այնտեղ բարձրապես մտնելու սիրուն չէ, որ կմտնեն, այլ Աստված իրենց պատվիրան մնե որ կուտա, Աստված իրենց պատվեր մնե որ կուտա, եւ ինչ կսե։ Հոն ուր որ դուք պիտի մտնեք այդ երկիրը, այնտեղ փնագող ազգեր կան, ցեղեր կան, խմբավորումներ կան, խմբակները մարդիկ կան գաբրին այնտեղ։ Կանանու երկիրն է։ Դուք երբ որ այնտեղ մտնեք, ինչ պիտի անեք։ Իմ մասից պիտի վկայեք։ Այն խոսքով կնշանակե զասված պիտի ջանցնեք այդ ժողովրդին։ Բայց ինչպես պիտի դուք ջանցնեք զասված, երբ որ դուք չեք տեսած Աստծո գործերը, երբ որ դուք չեք ճաշակած Աստծո գործերը, ինչպես պիտի ծանոթացնեք։ Դուք ինչպես կրնակ ինձ խոսի անուշավաճարի մասին, երբ որ չեք ճաշակած այդ անուշավաճարի անուշեղենը, ուրեմն դուք պետք է ճաշակած ըլլաք, որովհետեւ քաղաք հետո վկայությունը տա։ Նույնպես ալ կնշանակե Աստված ցույց տվավ իրենց այդ զորությունը, որովհետև հոն ուր որ պիտի մտնեն Քանանու երկիր, այնպես ինչպես Եգիպտոսը գջանցվեր խորհրդանիշեր չարին, նույնպես ալ նաև Քանանու երկիրը ծանոթ էր որպես ինչ, Բաալի չասվածության, գրաբաշխության, պաշտամունքի վայր։ Եվ ադիգա այսօրվան հատվածը գսե, Երեմիայի մարգարեության հատվածը գսե։ Եվ ինչ գսե։ Իմ ժողովուրդը սկսե, Իսրայելի ժողովրդի մասին է։ Իմ ժողովուրդը սկսե քնած լերները, բարձրունքներու վրա։ Եվ գսե զոհեր ընծայեց։ Ընծաներ տվա, որու Բաալի չասվածության։ Իր դղաներն ու աղջիկները գսե գրագե անցուց։ Որ գշե Բաալի չասվածության, գրաբաշխության, պաշտամունքի մեկ երևույթ մներ, երեխաներու սպանությունը, գրագե նետելը, որպես ընծար, որպես պաշտամունքի արարգա։ Բայց ես գսե ինչու ցեզի հոնդարի, որպեսզի գսե դուք իմ մասիս վկայեք, որպեսզի դուք ճշմարիտ աստվածությունը ջանցնեք, ծանոթացնեք ձեր շրջապատին։ Ես ձեզ չանեցի բարձրապես Եգիպտոսեն դուրս ելնելու սիրույն։ Եվ այս օրինակը ինչու է, որտեղ Աստված ալ հաջող երբ որ մեր կյանքի մեջ գործե, մենք կխնդրենք բժշկություն, հաջողություն, ինչ որ կխնդրենք, Աստված բարձրապես դալու սիրուն չի դար։ Գուտա որպես նա ես վգան դառնամ։ Իր ներկայության քաղցրությունը ինձ գուտա որպես ես ուրիշին փոխանցեմ այդ քաղցրությունը։ Իր լույսը ինձ գուտա որպես ես ուրիշին տամ այդ լույսը։ Իր աղովը գահամեմե իմ կյանքս որպես ուրիշի կյանքն համենվի։ Այնպես չէ որ ես Աստծուց մեկ կխնդրեմ փորձի հաջողություն եւ Աստված ինձ փորձի հաջողություն տա։ Շատ շնորհակալ եմ ադոր համար։ Ոչ, Աստված գուտա այդ բոլորը, որովհետեւ հետո ես երթամ խոսիմ անոր, որ դակավին զասված չէ ջանցած։ Եվ կամ երթամ խոսիմ անոր, որ իրեն համար աստվածություն, չաստվածություն կամ ինչ որ է պաշտամունքի արարգա, ուրիշ բաներ են, փուջ, սուտ աստվածություններ են։ Ադոր համար է որ Քրիստոս ինչու աշակերտները կանչեց, եւ ինչ գոչուն տվավ աշակերտներուն։ Դուք եք աշխարհի լույսը, դուք եք նաեւ երկրի աղը, որովհետեւ լուսավորեք եւ համենեք։ Բայց զգուշ եղեք, եթե ձեր լույսը սկսի խամրի, մարի, եթե ձեր աղը սկսի անհամ դառնա, ուրիշ բանի պիտի չօգտագործվի, ոտքի գողան պիտի դնեն, դուրս պիտի թափեն։ Որ կնշանակե նաեւ այնպես ինչպես Քրիստոսի խոսքերն են, եթե դուք մարդուց արչև ինձի չեք թավանիր, ես սեզի ինչպես պիտի թավանիմ, որ դուք իմ աշակերտներս եք։ Անոնաման անցել անգամ կխոսեին, ինչու է որ Քրիստոս կխնդրե, որ եկեղեցին բահվի երկրի վրա, բահվի։ Գսե կխնդրե, որ զիրենք բահես երկրի վրա բայես, մի վերցներ զիրենք, բահես զիրենք, բայց չարեն բահե, ոտև ինենք անոնք առաքելությունն ունին ընելիք, մենք առաքելությունն ունինք ընելիք, Աստծո արքայության դարացման համար ընելիք ունինք մենք, մենք միան այնպես ինչ ենք, որ քան մտի գնենք, հանգիստնանք, մենք քիչ մեր խղճերը, մեր չգիտեմ անիգոց վիճակը քիչ խաղաղի, այդպես դու երթանք, ոչ։ Մենք ուքան կլեցվենք, որպես հետո լեցնենք այն բարակ տեղերը։ Մենք ուքան կլուսավորվենք, որպես լուսավորենք այդ խավար տեղերը։ Հավա ի՞նչն է։ Երեկվան արագը ի՞նչն է դնդեսի արագը։ Ինչ ըրիր քեզի դրվածու, ինչ ըրիր։ Այս կան տարիներ եկար սերդողության հետևեցար, ինչ ըրիր։ Քանի
հոգին թվանք մենք, որպես անուն տակ Քրիստոսը ճանչնան։ Այո, միգուցե ես վարպետորեն քարոզիչ գրնամ չլալ, բայց գրնամ աղոթողը լալ հոգիներու փրկության։ Գրնամ մեկ այն ուրիշ ցևով ծառայության փաշինը սպերել Աստծո փաշտին, Աստծո արքայության ի նպաստ։ Որտեւ այնպիսի վիճակն է, որ գարցիկ այսպես հավատքի կյանքի մեջ չլալը գրավորական վիճակ մնե, լսողի թերին մեջ։ Լսելը մեկ բաժինն է տակավին, որտեղ լսելը հետո այդպես կսե, ով որ իմ այս խոսքերս գլսե, այս նաև գկործափրե, որտեղ գարելի չէ գսե լույսը ունենալ եւ այդ լույսը սեղանի տակ բահել։ Գարելի չէ գսե ծառային դալ քանքարը եւ քանքարը առնի ծառան հողին տակ թաղե եւ սպասե իր դիրոջը վերադարձի եւ երբ որ հաշիվը բանջվի, սետես, ինձ մեկ դվի ահավասի ու մեկ։ Գսե ձույլ, չար, անհավատարիմ ծառա։ Ես քեզ ինչու դվի այդ մեկը։ Այդ մեկը դվի որպես օգտագործես։ Դասը դվի որպես օգտագործես։ Գես դվի թեկուս որպես օգտագործես։ Որպեսի վերադարձիս երբ որ կան, ես մե հաշիվի բանջը։ Եվ հետևաբար երբ որ Իսրայելի ժողովուրդը դուրս կգա Եգիպտոսեն, ճիշտ այդ նպատակով Աստված դուրս կգրե։ Հիշեցեք օրինակ համար ասկի առաջ խոսած ենք Դանիելի մարգարեության ժամանակ, երբ որ ասված այլևս պիտի հաստի գոդորածը եւ այդպես ալգսե Սամոսի մեջ գոդորեց եւ պիտի գոդորե։ Թեկուզ իր ժողովուրդը պիտի գոդորե։ Այնպես ինչպես երբ որ Եգիպտոսեն ելան, բոլորը չէ որ գսե մտան։ Միայն անոնք, որոնք հավատարիմ հնազանդ մնացին մինչև վերջ։ Այնպես ինչպես Քրիստոս գսե, շատեր են կանչված, միայն քիչերն են որ պիտի ընտրվին։ Եվ անոր նախաօրինակը մենք կգարտանք 5 տակարանի մեջ։ Բոլորը չէ որ մտան խոստացված երկիր։ Մահվան մասին չէ որ կխոսի։ Բնական մահվան մասին չէ որ կխոսի, որով արդեն դարիքը առած էին, երբ որ Եգիպտոսեն ելան, 40 տարի անցավ։ Այսինքն դերշանագի այսպիսի հաշվարկումը, եթե մեկը որ ելավ, ինչպես Մովսեսի բարակային, 80 տարեկաներ որ դուրս եկավ Եգիպտոսեն, ուրիշ 40 տարի անցուց եւ եղավ 120 տարեկան։ Շատերու բարակային անցուցին 20 տարի եղավ 100։ Երբ բնական եթե մահը ունեցան, անոնք մահացան անապատի մեջ, անոնց մասին չի խոսքը որ չմտան, այլ չմտան այն իմաստով անոնք, որոնք հավատարիմ չմնացին Աստուծո բանդվիրանին։ Որտեղ միայն ֆիզիկապես մտնելու չմտնելու մասին չէ խոսքը, այլ Աստծո հավատարմության մասին է խոսքը, որ այսօր զայն կգաբի հավիտենական կյանքին։ Այսօր մենք ֆիզիկական մահը կրնանք ունենալ, նախքան Քրիստոսի երկրորդ կալուստը, բայց սա չի նշանակի, որ չենք կրնար մտնել խոստացված երկիր, որ հավիտենական կյանքն է։ Եթե երբեք կբահեմ իմ հավատարմությունս եւ հնազանդությունս, Քրիստոսի խոսքերն են, թեկուզ մեռնիմ, պիտի ապրիմ, որտեղ երբ որ ինքը կա հարություն պիտի դայնցի եւ իր հետ նաեւ պիտի դարձնես զիս ժառանգորդը երկնքի արքայության։ Հետևաբար ամբողջ միտքանի այն է, որ Աստված երբ որ իրենք դուրս բերավ Եգիպտոսեն, նպատակը այն էր, նախ իրենք հնազանդ հավատարիմ մնալու մինչև վերջ, եւ երկրորդ իրենք վգաները դառնալու այն բոլոր ժողովուրդներուն։ Բայց եկեք տեսեք, որ իրենք փոխանակ վգան դառնան, իրենք ընդօրինակեցին այդտեղ ապրող ժողովուրդներու նիստուկացը, գենցաղը, ապրելակերպը, մտածելակերպը։ Եվ ոչ թե միայն ընդօրինակեցին, այլ դակավին այնպիսի բաներան ըրին, որոնց մասին Աստված գսե Երեմիային, այնպիսի բաներ կնեն գսե, որոնց մասին ես տեղյակ չեմ, որոնց մասին ոչ ան իրենց մեն ըսած եմ, խնդրած եմ, որ այդպիսի բաներ ըրեք։ Եվ այստեղ ակնարկությունն է, որ գնե ասավ։ Բահը գահասնի իր խոստումին համաձայն։ Եթե անգամը որ խոստացած է Աստված կնշանակե պիտի կատարի այդ խոստումը։ Եվ այդ խոստումին համաձայն Զանոն փերավ իր սուրբ երկիրը, կշարունակենք 54-րդ համարեն։ Զանոն փերավ իր սուրբ երկիրը, տեսեք, սուրբ երկիրը կնշանակե խոստացված երկիրն է։ Այն երկիրը, որ նաև ծանոթ էր որպես Քանանու երկիր, այն երկիրը, որ նաև ծանոթ էր որպես Գաթ ու Մեղր փոխող երկիր, բայց այնքան հետաքրքրական է, որ այստեղ կգոչե սուրբ երկիր, ինչպես որ մինչև այսօր կգոչվի Holy Land, սուրբ երկիր, բայց հաջող մենք հարց կտանք, այդ երկրի սրբությունը ինչ բան է գախում ունի։ Այդ երկրի սրբությունը գախում ունի սուրբին ներկայութենեն։ Այնպես ինչպես Ելիցկիտ երբ որ կգարտան,
Ելից գրքի մեջ երրորդ գլուխ մեզի կներկայացնե ինչպես Մովսես իր աներվոր ոտորի հոդը արածած ժամանակ գտեսնե որ մորենին գայրի բայց չսպարիր արկի հետաքրքրություն կմոտենա տեսնելու արդե ինչ է քաղտնիկը եւ երբ որ կմոտենա ցայն մգլսե եւ այդ ցայնը գսե գոշիկները թանե Մովսես որտեղ այնտեղը որթուն գողես այնտեղը սուրբ դեր է ինչու որտեղ այնտեղ սուրբին ներկայությունն է որտեղ այնտեղ Աստծոն ներկայությունը հիմա կա ուրեմն կնշա այդ երկրի սուրբ ըլլալու հանգամանքը գախում ունի սուրբին ներկայությունն ուրեմն երբ որ սուրբին ներկայությունը չկա այդ երկիրը այլևս սուրբ երկիր չի կրնարըլալ որտեղ սուրբին ներկայությունն է որ այդ երկիրը կսրբացնե ինչպես որ նաև մարդիկ եթե երբեք կսրբանան մարդիկ եթե երբեք սուրբ կյանք կապրին ինչու որտեղ սուրբին ներկայությունը կա իրենց կյանքի մեջ մենք ըստ ինքյան մենք սուրբեր չենք ըստ ինքյան մենք սուրբեր չենք սուրբին ներկայությունը որ մեր մեջն է եւ սուրբին ներկայությունը գչե Քրիստոսի ներկայությունն է Աստծո ներկայությունն է որ ինք որպես սուրբ իր ներկայությունը ինչ կնե վարագիչ ինչպես իր ներկայությունը դեղը կսրբացնե ինչպես իր հետ գաբունեցող արարկաները կսրբացվին նույնպես անձերը իրենք կսրբացվին երբ որ այդ հաղորդակցության մեջ կմտնեն սուրբին հետ Աստծո հետ Քրիստոսի հետ նույնպես այստեղ գսե զանոն փերավ սուրբ երկիր ինչու որտեղ միտ բանին այն էր երբ որ սուրբը զիրենք առաջնորդեց Եգիպտոսեն ելան արաբատ անցան մտան խոստացված երկիր այդ երկիրը կոչվի Կանանու երկիր բայց այդ երկիրը կփնորոշե որպես սուրբ երկիր որ կնշա ով որ ցես առաջնորդեց անոր ներկայությունը բահեցեք ձեր կյանքին մեջ որպեսզի այնտեղը որ դուք պիտի ապրիք նաև այդտեղը թող որ սրբվի այնտեղը նաև դարբեր դեղ ըլլա անորոման այդ տեղը սուրբ տեղ է ինչպես երբ որ մենք սրբավայրեր երթանք կայցելենք սրբադեղիներ երթանք կայցելենք նույն տեղն է բայց որովհետև մեզի հետ կտանենք սուրբին ներկայությունը մեզի հետ է սուրբին ներկայությունը այդ ներկայությունը նաև այսպես փոխանցիկ է համաճարակ է դարձեք կդարածվի ամեն ուրեք եւ ինչ բան որ թփչի անոր ինչ կլա կսրբացվի Հետևաբար Աստված գուկա հիշեցնելու համար դեսեք ես ցեզի տարի երկիր մը ես ցեզ առաջնորդեցի բայց ես ցեզ չառաջնորդեցի այնպես մը գիտեք ինչպես որ մեկը առաջնորդեց մինչև դեր մը հետո կթողես այդ անձը դու կվերադառնաս Աստծո բարակային այդպես չրա Աստծո բարակային զիրենք առաջնորդեց մինչև խոստացված երկիր եւ ուզեց որ այնտեղ ալ մնա իրենց հետ եւ adorabara նաեւ ինչ էր թելադրությունը Ինձի համար ինչ շինեցեք կսեր դերը, ինձի համար վգայության խորան նշինեցեք, որպես այդ վգայության խորանը խորհրդանիշ դառնա Աստծո ներկայության, եւ այդ վգայության խորանը գսե ծեր 12 ցեղերուն մեջտեղ ըլլա, եւ այդ ցեղերը այդ խորանին, վգայության խորանին շուրջը փոլորվին, այսինքն ծեր կյանքի կետրոնը Աստծո ներկայությունը ըլլա Ձեր կյանքը աստվածագետրոն կյանքը ըլլա Եվ ոչ թե եսագետրոն կյանքը, անձնագետրոն կյանքը, աստվածագետրոն կյանքը Եվ հետևաբար հիմա որ դուք կմտնեք այդ երկիրը նաև ձեզ առաջնորդողը այնտեղ ձեզ կհասցնե, բայց կուզե որ նաև ձեզ հետ ոն ևս ապրի Եվ երբ որ ձեզ հետ ապրի, ոչ թե միայն դուք կսրբացվի, այն նաև սերանքոտ շրջապատը համաճարակի նման այդ սրբությունը ինչ կանցնի, մեկեն մույսը, դեղեն մույստեղ Եվ ասկա իրենց համար հիշեցում էր, դու բարձավես երգիր մնե չէ որ երթան Որտեղ դուք երկիր մը չունիք կամ այդ երկիրը որ խոստացված էր ցեզի տալու մեր նախահայրերուն Աբրահամին, Իսահակին, Հակոբին, բարձավես խոստումը չէ, խոստացած են քեզի երկիր մը, ահավասի քեզի երկիր մը, այդպես չէ խնդիրը Այլ այդ երկիրը իմաստը ուներ եւ պետք է ունենար Եվ այսօր երբ որ մենք երկիր մը ունենք, այդ երկիրը բարձավես չէ դրված, այստեղ ապրիր եւ վերջ Այլ ընդհանրակ այդտեղ իմաստն է որ ունի ամեն մեկում որ դրված է Եվ այստեղ ևս կհիշեցնե, Զանոն փերավ միջև սուրբ երկիր,
Այս լերը, որ իր զորությամբ նվաճեց, որ լերան մասին խոսի, այն լերը, որ Քանանու երկրի համար պաշտամունքի վայր էր, հեթանոսած պաշտամունքի վայր էր, այդ լերն նվաճեց, որպես անով ցույց տա, որ տեսեք, օդար չասվածությունները խորքի մեջ փուջ են, սուդ են, բարապ են, ինչպես Սամոսի մեջ, Սամոս մգավորում մեջ կսե, անոնց ասվածները աչ ունին, բայց չեն տեսներ, անոնց ասվածները ագանչ ունին, բայց չեն լսեր, փերան ունին, չեն խոսիր, կնշանագե, եթե պատկերավոր ծևով, ուրեմն մարդագերբ արցան մնե, բայց արցան է, ոչ ցայն գելեիր մե, ոչ ցայն գլսեինք, ոչ մեկ արդահայտություն ունենա, իսկ մեր աստվածը գսե, այն ճշմարիտ աստվածը, ինք որ աչ դվավ, ինք նաև գտեսնե, ինք որ ագանչ դվավ, ինք նաև գլսե, ինք որ մեզ փերան դվավ, ուրեմն ինքն ալ գխոսի, մյուս աստվածներուն գսե չի նմանիր, որոնք ոչ գլսեն, ոչ գտեսնեն, ոչ ալ գխոսին, ոչ ալ գշարժին, ցերկեր ոտքեր անունի, բայց չեն շարժան, դեռ գեցեր են, տարիներով գեցեր են այնտեղ, մենք է որ գերթանք իրենց, մենք է որ դնցային պաշտամունք, իսկ մեր ճշմարիտ Աստծո բարակային գսե ինք է որ եկավ մեզի, ինք է որ ինքզին ընծայեց մեզի համար, տեսակ տարբերությունը ինչն է, այս է տարբերությունը, միշտ ասվածներու բարակային մենք է որ իրենց երթանք, իսկ ճշմարիտ Աստծո բարակային ինք է որ մեզի եկավ, ինք է որ խոնարեցավ իր այդ փառքեն աստվածային եւ ծառայի երբարան տարա եւ ինքզին ընծայեց, ինքզին ընծայապերեց, զոհապերեց Եվ գսե նաև նվաճեց այն լերը, և հետևաբար անոնց արջևեն դուրս վտարեց հոն փնագող ազգերը, որպես անոնք տեսնեն, որ ամենազոր Աստվածը ինչ կրնա անել։ Ուժի ցուցադրություն չէ, որ Աստված կնե, իչարաջ գսեի, ուժի ցուցադրության մասին չէ խոսքը, այլ որպեսի մենք, որպեսի չէ, որ միշտ փամը, որ եթե պիտի ուզենք հավատալ, համոզվիլ, պետք է որ տեսնենք, այնպես ինչպես որ էր բարական Թովմասին, այնպես ինչպես որ էր բարական օրենքի ուսուցիչներուն եւ փարիսեցիներուն, որոնք եկան եւ Քրիստոսը խնդրեցին, ինչ նշան ցույց կտաս մեզի, որովհետեւ մենք հավատանք, ահավասիկ Աստված ցեզի նշաններ կտա, որովհետեւ տեսնես, կոնե տեսնես եւ տեսնելով կոնե հավատաս, չնայած հավատա, որովհետեւ կարենաս տեսնել, հավատա, որովհետեւ կարենաս տեսնել, իսկ եթե պետք ուզես անպայման տեսնել, որովհետեւ հավատաս, ահավասիկ Աստված այդ անգուզե ցույց տար, եթե ուզե, եւ ահավասիկ ցույց տվավ, եւ իր ժողովրդին առջևեն վդարեց կս այդ ազգերը, որպես իրենք աչքերով տեսեն, միայն լսող չլան իրենք, գիտեք անցյալին կպատմվեր օրինակհամար, Աստված եկավ եւ այս ազգերը վրըվեց, չէ՞ գսեք, եցեք, ես հիմա ցեզի ցույց տամ, այս ազգերը ինչպես վդարեն ձեր առջևը, որպեսզի ձեր աչքերով տեսնեք, որ ես ինչ կրնամ անեմ։ Եվ վիճակ ցկել տալով անոնց երկիրը իբրև ժառանգություն բաժնեց Իսրայելի ցեղերու միջև։ Ամեն մեկ որովհետև մենք գիտենք, որ 12 ցեղեր էին Հակոբի զավակները, եւ այդ 12 ցեղերու միջև բաժնեց Քանանու երկիրը։ Մեկ հոգին միայն Երրեն բաժին չտվավ, Ղևիի ցեղը, որ քահանայից 10-ն էր, քահանաներու 10-ը, եւ անոնց ժառանգությունը դեր ինքն էր։ Բոլորը 11 ցեղերը ունեին ժառանգության բաժին, երկրի մասը, հյուսիսի մասը, հարավի մասը, արևելքի մասը, արևմուտքի մասը եւ մասերու բաժնվեցավ, այդ ամբողջ տարածաշրջանը։ Իսկ Ղևիի ցեղի բարակային անոնց ժառանգություն չընկավ, որտեղ ասվեցավ իրենց թուգեք Ղևիի ցեղը իմ ժառանգությունը, ցեզի ինքած բաժինը ես եմ։ Այնպես ինչպես է Աստծո համար մենք իր այսպես ասած այդ հարստությունն ենք, իր ժողովուրդը։ Եվ ես այսպես երբ որ բաժնեց ցեղերու միջև, բայց անոնք փորձեցին Իսրայելի ցեղերու միջև, որոնք բնակեցուց անոնց գուներու մեջ, որ կնշանակի Աստված իրենց պատրաստ տեղ տվավ, պատրաստ։ Իրենք չհոգնեցան այդ տեղի համար։ Իրենք չտապեցին այդ տեղի համար։ Այլ իրենք մտան ինչ որ իրենք պետք էր արնեին արին, եւ Աստված իրենք ցույց տվավ, որ ասկա ինչու է որ ես գնեմ։ Որտեղ մենք հիմա սխալ գրնանք նաեւ թարգմանել կամ հասկանալ, ըստելու համար թե ինչպես կրնալու որ Աստված
Երգիր մտնե, եւ այդ երգիրը այսպես ասած քրավ է, եւ այդ երգի դուները դա Իսրայելի ժողովուրդի։ Եվ այսօր ցավոք սրտի այս հատվածները կամ այսպիսի հատվածներ ըստ կմահաճույքի կթարգմանվին, կբացատրվին այնպես որ արդարացուցիչ դառնա նաև այն ինչ որ կփորձեն անել, քրավել, անել, այսնել, այդրեն, ինչ անվանդակ Աստծո տված պատվերին համաձայն, Աստծո տված խոստումին համաձայն այս կամ այն, ոչ, անորամար չէ։ Աստված այնպեսին չրա, որպեսզի ցույց տա կամ ըսե ցևոմ կամ հապշտագե գարձի ցևոմ մարդոց դուները, մարդոց ժառանգությունը, մարդոց հարստությունը եւ հանգարց որպես իր ժողովուրդ անոնք նստեն, մտնեն ներս եւ այնտեղ բնակություն հաստատեն։ Չէ, անորամար չրա Աստված։ Այլ Աստված ադով եկավ ցույց տալու որ դուք ինչ բանի համար գոչված եք։ Ես ցեզի հիմա գուտամ այս բոլորը, բայց նաև դուք ձեր գարկին ինչ ունիք կներիք։ Ունիք իմ մասից վկայելիք։ Այսինքն դուք ձեր շրջապատի մեջ խոսելու ճշմարիտ Աստծո մասին։ Բայց ամիջայից արդեն հաջորդ տողը ինչ է։ Բայց անոնք փորձեցին եւ թարնացուցին Փարսիալ Աստված։ Ինչով եւ անոր պատվիրաններուն չհետևեցան, չպայեցին, այլ հերացան, հավաճանեցին իրենց նախահայրերուն պես։ Ինչեր էին, փորձեցին, ինչերով փորձեցին անաբադի մեջ։ Անաբադի մեջ զասված փորձեցին ասելով հարց պիտի դա մեզի, չուր պիտի դա մեզի, լորամարկի միս հիմա կուզենք, մենք Եգիպտոսի մեջ ինչ լավ միս ուտեինք, հիմա միս չկա անաբադի մեջ, հիմա միս կուզենք ուտել։ Եվ այս անաբադի մեջ իրենց միս ալ տվա, հաց ալ տվա, չուր ալ տվա։ Բայց այս բոլորը դալեն հետո տակավին փորձեցին։ Եվ այստեղ եւս այս բոլոր ներս մտան, խոստացված երկիր։ Իրենց արջևեն վտարեց բոլոր ոսոտները, թշնամիները, իրենք տեսան, բայց տակավին փորձեցին, թարնացուցին, անոր պատվիրանները չպայեցին, այլ հերացան, թավաճանեցին։ Թավաճանությունը ասկերաչ խոսած են ինչի մասին է։ Ուրիշ գուրքերու երթալ, ուրիշ պաշտամունքներու հետևիլ կգոչվի Աստվածաշունչի մեջ թավաճանություն։ Այն խոսքով ուրիշ դարբերակ փառմնալ կա, որ օգտագործվի բորոնգություն։ Եվ այս ժողովուրդը բորոնգացավ։ Ինչ ձևով բորոնգացավ։ Գուրքերու առջև գսե ելավ, գերավ, խմեց, բարեց։ Գերավ, խմեց, բարեց։ Եվ հիմա դեսեք ինչ կա անոր մեջ ուդելուն, խմելուն եւ բարելուն։ Ադիգա բարձ ուդելու, խմելու, բարելու մասին չէ։ Անիգա հետանոսած պաշտամունքի երևույթ մնե, պաշտամունքի գարկ մնե, որ դեղի գունենար անցյալին, այսօր արգանի միջայլոց այդպես է բաներ։ Ուդելու, խմելու, բարելու և այդ բարելու մեջ նաև անդրադարձը, նաև սերային սանցարցակ վիճակ, սերային սանցարցակ վիճակ, որում մտքետ չանցնի ինչեր գնեն այդ բաղում, այդ պաշտամունք որպես մաս է բաժին պաշտամունքի։ Եվ այդ սևով փարգացուցին եւ անոր զայրույթը փորփոքեցավ իր ժողովրդի հանդեպ։ Եվ ինչպես որ իրենց նախահայրերը ըրին, իրենք ալ ըրին։ Գնշանագե bottom line գսեն եզրակացություն։ Կարևոր չէ դեղը փոխեցին։ Եգիպտոսեն իլան կանանու երկիրը։ Չէ։ Նգարակիրը մնաց նույն, մտածելակերպը մնաց նույն, կարևոր չէ հագուստը փոխեցին, կարևոր չէ անցյալի շարվար կհատվեիր, հիմա փեշ կհատվիս, կարևոր չէ, մտայնությունը ինչն է, ինչպես է որ կմտածես դու, կարևոր չէ որ երկրի մեջ կապրիս, կարևոր չէ ու ինչ կապրիս, ինչ միջավայրի մեջ կապրիս, եթե պետք չես փոխած նգարակիրըդ եւ նգարակիրը սելով նաեւ գնշա չես փոխած մտածելակերպդ, կարևոր չէ ինչ կապրիս արտակնես, կարևոր չէ ինչ դունի մեջ կապրիս դու, կարևոր չէ ինչ ինքնաշարժի քշես դու, եթե նգարակիրով ինչ ես, եթե չես փոխված Գնշանագե արդակինը ոչ մեկ արժեք ունի, ոչ մեկ իմաստ ունի։ Ահավասիկ ամբողջ ժողովուրդը դուրս եկավ Եգիպտոսեն։ Ինչ որ էին այդպես շարունակեցին խոստացված երկիր մտնել է հետո։
Ինչ որ էին այդպես շարունակեցին տեսնելով հանդերձ, որ Աստված ինչեր ըրավ։ Իրենց նախահայրերուն, նաև իրենց ներկայությամբ, իրենց աչքերով տեսան Աստծո օրացը։ Բայց ինչ ունին։ Իրենց նախահայրերուն նման իրենք փարգացուցին, զայրույթը փորփոքեցին Աստծո։ Եվ ադորամանալ երբեք զարմանալի չէ, երբ որ իբրև հետևանք Աստվածալ իր փարգությունը կթափե իր իսկ ժողովրդի վրա։ Եվ ադորամանալ հաճախ կսենք նախահայրերուն ըրածը զավակները ինչու գրեն, չէ, զավակները կգրեն, երբ որ նույն ընթացքն է որ կշարունակեր։ Երբ որ նույն ընթացքն է որ կշարունակեր։ Երբ որ մեղքն է որ կշարունակվի սերունդ է սերունդ։ Աստված այն է որ ուզեց պատվեր տալ այս ժողովրդին։ Մի շարունակեք ձեր նախահայրերուն ընթացքը։ Ինչ որ ձեր նախահայրերը ըրի նույնը մի ընենք։ Որտեղ ձեր այս ընելով ուրիշ տարբերություն չունի ձեր նախահայրերը։ Ինչ որ ձեր նախահայրերը գնային այսօր դուք նույնը գնեք։ Ինչ որ անցյալի ժողովուրդները գնային այսօր մենք նույնը գնենք։ Երբ որ մենք չասվածություններում պաշտամունք, երբ որ մենք այսինչի անիչի ճշտամարիտ Աստվածը թողած ուրիշ չասվածություններում յետևենք, ուրիշ ինչ գնենք, եթե ոչ նույն բաներն է որ գնենք։ Եվ հետո կզարմանան դսելոմար ասպարդությունը ուղղեք ու կա մեր վրա, այս անեծքը ուղղեք ու կա մեր վրա, գուկա երբ որ մենք թողած ենք ճշտամարիտ Աստվածությունը, երբ որ մենք թողած ենք ճշտամարիտ Աստված պաշտությունը, երբ որ մենք միայն շրտերով կպաշտենք Աստված, մեր սրտերը հեռու են Աստծուց։ Որ կնշանակե սրտերը հեռու են, ինչպես որ անցյալ անգամի խոսեցա, այս ժողովրդի սիրտը ինձի կապված չէ, որ կնշանակե այս ժողովուրդը զիս չի սիրեր։ Վերջակետ։ Աստված սիրելու մասին է սիրելն է։ Աստծուց մեր խնդրանք ուզելու մասին չէ մեր գաբը Աստծո հետ։ Մեր գաբը մեր հարաբերությունը Աստծո հետ խնդրանքներ ներկայացնելու մասին չէ։ Առաքյալը գսե սիրենք Աստված այնպես ինչպես որ ինք մեզ սիրեց։ Մեր գաբը Աստծո հետ սիրո գաբ պետք է լինի։ Ոչ թե մեր գաբը Աստծո հետ խնդրանքներու պայմանավորված գաբ պետք է լինի։ Հիմա խնդրանք ունիմ ցավի դարավանքի մեմը թիմեն իրեն։ Մեմը փորձեն դեսնեմ երևի դա։ Երևի այս անգամ քիչ մը խղճա, քիչ մը ողորմի։ Կամ քանի մոգիներու հարցնեմ ասեմ, ինձ համար աղոթեցեք որպես Աստված քիչ մը խղճա ողորմի։ Եթե հատի մեր ուզածը կուտա, Աստված կուտա։ Բայց հետո չզարմանանք, երբ որ Աստված կսե, այս ժողովրդի սիրտը ինձ հետ կապված չէ։ Այս ժողովուրդը շրտներով զիս կվաշտի։ Անոր սիրտը ինձ մե հեռու է։ Եվ այսօր մենք կզարմանանք։ Այսօր մենք կզարմանանք այս բոլոր եղածներուն, ինչու կզարմանանք։ Գարդան ամբողջ մարգարեական քիրքերը։ Մարգարեները ինչ կսեին, երբ որ աղոթքի կնստեին։ Կսեին ները մեր մեղքերը, ները մեր մեղքերը։ Մեղք գործեցին քեզի հանդեպ։ Մեղք չհետևեցան ու պատվիրաններ։ Եվ մարգարեական քիրքերով ամեն մեկ պատկամ այսօրվան մասին է։ Ինչպես անցյալի նաև այսօրվան, որտեղ նույն ժողովրդի մտայնությունն է, որ կշարունակվի սերունդ է սերունդ։ Գոդորածի սպանության, անօրենության, անիրավության, իրավունքներ խլելու, կյանքեր խլելու։ Եվ հետո ուքան գսելոմար ինչու Աստված այսպես կնե։ Եվ ընդհակառակ Աստված այս Սամոսի մեջ նաև ասածը կներկայացնե, որ Աստված ինքը թույլ տվավ, ինք արտոնեց, որ այդ ուխտի դաբանակը գրավվի։ Ինչու, որովհետեւ ժողովուրդը քոնե անդրադառնա բանա, զգաստանա բանա, որ իր մեջ փամը բացեցա, որտեղ ուխտի դաբանակի ներկայությունը իրենց կյանքի մեջ ապահովություն ներկայացրեց։ Որտեղ այդ ուխտի դաբանակի մեջ եղած ինչն էր։ Դախտագե, քարե դախտագե դասնապանյա պատվիրանները, մանանան սապոր մլեցում, Ահարոնի ձագյալ խավազան, եւ այդ խորհրդանիշը ուխտի դաբանակը նաեւ ներկայություն ներկայացեք Աստծո։ Եվ եթե երբեք Աստված ամենազորը, ոսողները թշնամիները կհերացնե, թշնամին լերը կհապշտակե, կքրավե, այդտեղ շինելու համար իր իսկ սրբարանը, հանկարծ ինչպես կրնալալ, որ թշնամին կա եւ հապշտակե այդ ուխտի դաբանակը։ Գսե թույլ դվի, որովհետեւ թշնամին կա եւ այդ ուխտի դաբանակը քրավե։ Որ գիշը Աստված ինքը թույլ տա, գարդոնե,
որպես իր ժողովուրդը արթնա, զգաստանա այդ թմփիրեն, այդ գնացած վիճակեն, որպես բամը գարցեք այսպես անզոր եւ անօգնական ըլլա, ըստ համար հիմա ուր մնաց այդ ուխտի տաբանակը ուր է, որտեղ մեր վստահությունը այդ ուխտի տաբանակն էր, մեզի համար աբավեն է գարցեք այդ ուխտի տաբանակը, եւ հիմա գարցեք չկա այլևս այդ ուխտի տաբանակը, եւ Աստված ասե նաեւ լքեց այն դեղը, որ իրեն համար սրբարան էր, որ գրեշակ Աստված այլևս պիտի փոխե, այդ դեղը պիտի փոխե, այլևս ոնց չէ, այն դեղը, որ ինքը կուզե, իրեն համար պաշտամունքի դեղ, որպես ըլլա, ապա ուր է այն իրեն համար պիտի ենե հետո, ինձ համար դեղ որոշեցի, գսե Սիոն լերը, եւ այն ցեղը, որ իրեն համար ընդրյալ ցեղն էր, այդ ցեղն անգսե մեկի տրավ այդ Եփրեմի ցեղը եւ որ ուզեց Ութայի ցեղը։ Ինչու հանկարծ ինչ փոփոխվեց ա։ Որտեղ է անգե պիտի կա նաեւ քալիկ փրկիչը Ութայի ցեղեն, որում մասին արդեն խոսած էր, արդեն մարգարեացած էր Հակոբը ինք։ Երբ որ 12 զավակներին գարտանք Ծննդոց գիրքի 49 եւ 50-րդ գլուխները։ Եվ այնտեղ մեզի կներկայացի Հակոբի մարգարեությունը ամեն մեկ իր զավգին։ Եվ երբ որ կհասնի Ութային, կսեք ասոր ցեղեն, Ութայի ցեղեն, արույց մնե որ դուրս պիտի ելնի։ Եվ մարգարեությունը է քալիքին, որ Հիսուս Քրիստոսի ակնարկությունն է։ Եվ ամսիկ այս Սամոսի մեջ կներկայացնե մեզի։ Այն դեղը, որ ինձ համար սրբարան էր, այդ դեղը լքեցի։ Այն դեղը, որ ինձ համար բնակության վայր էր, այդ դեղը այլևս ես չեմ ուզել, որովհետև ես փոխեցի իմ տեղս։ Եվ այս անգամ Քրիստոսի կալուստով այդ դեղը ուր պիտի ելլար այս դաջարը, այն հոգևոր դաջարը, որում մեջ պիտի փնագի Աստված։ Ադորամար գսեի քիչ առաջ, եթե այդ դեղը սուրբ դեղ է, որտեղ սուրբի ներկայությունը պետք է որ ըլլա, երբ որ սուրբի ներկայությունը չկա, այդ դեղը սուրբ դեղ չէ այլևս։ Անունը գրնաս բահել դու սուրբ։ Դու միջև առավոտ ասե այդ տեղը սուրբ երկիր է, ասե դու։ Պայմանավ սակայն այդ տեղը պետք է որ սուրբի ներկայությունը ըլլա, որովհետեւ այդ սրբությունը ճառագայթ է։ Որտեղ ոնուր որ սրբություն կա, հոն սպանություն պետք չէ լա։ Ոնուր որ սրբություն կա, հոն պետք է որ խաղաղությունը լա։ Ոնուր որ սրբություն կա, հոն պետք է որ համերաշխությունը լա։ Հոն պետք է որ եղբայր սիրությունը լա։ Ինչպես կգոչեն սուրբ երկիր, երբ որ այնտեղ ամեն օր սպանություն կա։ Միայն երկրի մասին չէ խոսքը, նաև այս դաջարի մասին է խոսքը։ Ինչպես գոչեմ այս դաջարը որպես Աստծո դաջար, երբ որ մեջը ադելություն կա, երբ որ մեջը նախանց կա, երբ որ մեջը փառություն կա, երբ որ մեջը թշնամություն կա։ Ողոս արաքյալը գսե դուք եք Աստծո դաջարը, ճիշտ է, բայց ինչպես կդառնամ Աստծո դաջար, երբ որ մեջը ստագավին գա այն ինչ որ դեք չէ լա։ Ինչպես Աստծո դաջարը գոչվում է։ Ինչպես կուզեք որ սուրբը կա եւ բնակություն աստատե այն դեղի մեջ, եւ որ Քրիստոս ներս մտավ դաջար եւ մակրակորձեց դուրս վրընդեց բոլոր տեսակի այն սեղանները, որոնք հարմար ու պատճառ չէին Աստծոս դան համար, որ աղոթքի դուն կգոչվի։ Եվ ու քան գետոսելոման Աստված կփնակի այս դեղի մեջ, ինչպես կփնակի Աստված այդ դեղի մեջ։ Եվ որ այնտեղ չարություն է որ կա Աստված կփնակի այդ դեղի մեջ։ Եվ համասիկ անդրադարձ է որ գուտա, որ Աստված ինչ բանի համար կանչեց իր ժողովուրդը։ Աստված ինչ գոչում տվավ այդ ժողովրդին։ Եվ ինչպես է այդ նույն գոչումին արձագանքը նաև այսօր, մեզ մեր յուրաքանչյուրին։ Եվ որ մենք կապրենք այսօր մեր հավատքի կյանքը, թե ինչ բանի համար մենք կոչված ենք ապրելու։ Եվ ադորամանակը շարունակի, Աստված տեսավ, զայրացավ, որտեղ բարձունքներու վրա կանգնեցուցած փակիններով հարգացուցին զասված, իրենց գուրքերով բորբոքեցին անոր նախանցախնդրությունը։ Բորբոքեցին անոր նախանցախնդրությունը, որովհետև փոխանակ Աստծո փառք տալու, փոխանակ Աստծո ընձայելու, փոխանակ Աստծո պաշտամունք տալու, օդար չասվածություններու պաշտամունք է որդվի։ Աստված տեսավ, զայրացավ, ամբողջապես մերժեց իր ժողովուրդը։ Շիլոհի մեջ գտնվող իր սրբարանը լքեց, այն վրանը, որ կանգներ էր բնակելու համար մարդոց մեջ, թույլ տվավ որ թշնամին քերի տանի դաբանակը, նշանակի իր զորության եւ փառքին։ Սրա գոդորը ռավ ընել տվավ իր ժողովուրդը, իր զայրույթը կապեց իր սեփական ժառանգության վրա։
գրագը լապեց անոց երիտասարդները, աղջիկները մնացին առանց ամուսնության, քահանաները սրամահ եղան եւ անոնց այրիները սկալու արիթ չունեցան։ Գոդորածը այնքան համադարած էր, որ անոնք արիթը չունեցան սկալու, հազիվ թաղելու, այնքան մեծ էր գոդորածը, արիթ չունեին սկալու, որ մեկուն համար սկաս, որ մեկուն համար լաս, մեկուն համար լայս մյուսը պիտի գոդորվի, արդեն կգոդորվի։ Եվ այսօր նույնը կպատահի։ Այսօր նույնը կպատահի։ Անցյալին նույնը պատահեց։ Դագանին կշարունակվի։ Եվ եթե հարցնեք ինչու, ճշմարիտ Աստծո ներկայության մասին, եւ որ մարդ առածը չանդրադառնար, չի խոսիր, չի վկայեր, ուրիշ բան չսպասվիր իրեն, եթե ոչ գոդորած։ Որ քոնե տեսնողները անդրադառնան, ապաշխարեն, զղջան եւ վերադառնան առ Աստված։ Եվ այնպես ինչպես Մարգարեին ճապով հիշեցուց, սա քնած է տակավորին։ Եթե ծեր մեղքերեն չդառնաք, պիտի կա հյուսիսեն, եթե ես պիտի գոդորեն, Բաբելոնի կայսրություն, Նաբուկոդոնոսոր տակավոր, եւ անոնք, որոնք ողջ մնացած կլան, եթե գուզեն ապրին, թող որ երթան Բաբելոն ստրուկ, 70 տարի հոն պիտի մնան, հետո պիտի ազատ արձակվեն, իսկ եթե բեք չեն ուզեր երթալ ստրուկ, պիտի գոդորվին Երուսաղեմի մեջ։ Իսկ անոնք, որոնք քացին ստրուկ, Դանիել ինքը կպատմե, ինչ ընելու համար, ոչ թե միայն չգոդորվելու համար, ոչ թե միայն չսպաննվելու համար, այն նաև Բաբելոնի Նաբուկոդոնոսոր թագավորին վկայություն դալու համար ճշմարիտ Աստծո մասին։ Արցան մգակնեցուց, վարդատրեց, որպեսզի երկրպագություն ունեն։ Ըսին մենք հու գակնեցուցած արցանի երկրպագություն չենք։ Միայն ճշմարիտ Աստծո։ Ձեզ գրագը գնել է, ըսին կարևոր չէ։ 7 անգամ զորացուց, ըսին կարևոր չէ։ Ուր եղան, ինչ պայմաններու տակ որ եղան, իրենք վկայեցին ճշմարիտ Աստծո մասին։ Ուրեն ասված իրենք ինչու պահեց, ոչ թե միայն չգոդորվելու համար, այլ պահեց, որպեսզի վկայություն տալին նաև Նաբուկոդոնոսորին։ Որպեսզի Նաբուկոդոնոսորն ալ ինք լսած լար, տեսած լար Աստծո մեծամեծ գործերը։ Որպեսզի նաև ասված Դանիելի ճամփով բացատրեր ինչը Նաբուկոդոնոսորի տեսած երազին իմաստը բացատրությունը։ Որպեսզի Նաբուկոդոնոսորին լսել դա, որ քու թագավորություն պիտի գործանի։ Միայն պիտի մնա անոր թագավորությունը, որ հավիտենական է։ Նաբուկոդոնոսորին վկայությունը տվավ Դանիել իր տեսած երազի ճամփով Քրիստոսի քալուստի մասին, Աստծո հավիտենական թագավորության մասին։ Այդ օրերեն ասված տեսեք ինչպես կորցեց։ Այդ օրերեն դակամին ասված ինչպես կորցեր մարդուց կյանքի մեջ։ Եվ եթե հարցնեք այս բոլորի միտ բանի ինչն է։ Միտ բանի հոգիներու փրկությունը։ Չարեն ազատագրումը եւ հոգիներու փրկությունը թեպի հավիտենական կյանքի ժառանգությունը։ Եվ եթե հարցնեք ինչպես այս բոլոր տեղի ունենան, Նաբուկոդոնոսորը նույն հարցում հարցում։ Ինչն են։ Վերստին պետք է ծնիս։ Վերեն պետք է ծնիս, հոգևոր ծնունդ պետք է ունենաս։ Հոգևոր ծնունդ ունենալու համար ինչ պետք է խոնարհեցնես քո անձդ։ Խոնարհեցնես քո անձդ, որպես Աստված կործե, գերբանանափոխե սուփոքի ներկործե քո կյանքի մեջ։ Վերածնից, վերստին ծնիս, հոգևոր ծնունդ ունենաս, որպեսզի թուն գարենաս արքայությունը շարունակել։ Որտե դեր չէ Աստծո ուզած ուրիշ բան չէ, թե ոչ հոգիներու փրկությունն է։ Եվ անորոշ այս բոլոր գոդորածեն հետո դեսեք ինչ կնե հանգարց։ Սուրե անցուց կանանաները սպանեց, աբա դերը գարձես քինովի նման քունեն արթնցած, քինեն ըստապող հերոսի պես, ետ մղեց իր ոսոտները, հավիտենական նախադինքի ենթարկելով, մերժեց Հովսեփի երկրամասը, չուզեց Եփրեմի ցեղը, այլ Հութայի ցեղը ընտրեց եւ Սիոն լերը նախընտրեց։ Հագարակ այդ բոլորով տեսեք տակավին ինչը ցույց կտա։
Աստծո ողորմությունը։ Այդ գոդորածները, որ տեղի ունենան, այդ խիստ մեթոդը, որ օգտագործի Աստված, խորքի մեջ ապաշխարության առիթ է, արթնանալու առիթ է, ըսկաստանալու, թմբիրետ, քնացած վիճակետ, անդարբեր վիճակետ, արթնաս մեմը, տեսնես ինչ կանսի կտան, ինչու է, որ Աստված այս բոլորը դնե, որտեղ դու խոսքով չհասկացա, ես խոսքով չհասկացա, եւ այնքան քեղեցիկ է արտահայտությունը գրապար լեզվի մեջ, որ ոչ լսի, փանիվ, ով որ խոսքով չի լսեր, այլ քանիվ, գրեշակ խավազանով, եթե խոսքով չես լսեր, երանի անոր որ խոսքով լսեր, իսկ եթե խոսքով չես լսեր, անորամանան խավազանն է, ինչպես որ ասավ Եսայի մարգարեին, ես խավազան մն է, որ պիտի օգտագործեմ այս ժողովրդին, Հյուսիսային քալիք խավազանը, եթե երբեք այդ խավազանին լսեց, անդրադարձավ, պիտի բրգնի, եթե չլսեց, պիտի գոտորվի, իսկ եթե երբեք խավազանը ինքը հպարտացավ, ես այդ խավազանը պիտի գոտրեմ, կարդացեք Եսայի մարգարեին, ես պիտի օգտագործեմ խավազան մը, որպեսզի թաստիարակեմ այս ժողովուրդս, եթե անդրադարձավ, պիտի բրգեմ, եթե ոչ, պիտի գոտորվի, իսկ եթե խավազանը հպարտացավ, իր այդ ընելուն համար, ես այդ խավազանը պիտի գոտրեմ, եւ այդ խավազանը գոտրվեցավ, մենք հաճախ այնպես կգարձենք, որ երբ որ Աստված ինքը կթույլատրե, կարծեք Աստված գնաց եւ խոսեցավ, այսպես երեք, այդպես երեք, ընդհակառակը։ Նաբուկոդոնոսոր թագավորը անհավատի մեկը, անաստված, ինք ամբողջ չաստվածությունը ներել պետք է երկրպագությունը ներել։ Եվ հանկարծ իր մտքի մեջ գար մարմաճը, փափակը, ընչակաղցությունը, հարցակելու, գոտորելու, նվաճելու, հապշտակելու, քրավելու, այնպես ինչպես բոլոր գայսրությունները։ Բայց եկեք տեսեք, որ այդ գայսրության ծրագիրը կամ գայսրություններու ծրագիրը Աստված այնպես մտօգտագործ է իր ժողովրդին մնացորդածը բահելու այնպես մը, որ հավատարմությամբ եւ հնազանդությամբ մինչեւ վերջ երթան։ Եվ ադիկա ինչ պետք է, իմաստություն է պետք, որպեսզի տեսնենք, որ այս բոլորը ինչպես Աստված գօգտագործ է։ Այսօրվան իրավիճակներ Աստված գօգտագործ է այնպես մը, մենք կգարձենք մեր հաշվարկները, մեր քննարկումները, մեր վերլուծությունները այնպես են, որ մեծ պետությունները այսպես կմտածեն, մեծ պետությունները այսպես կծրագրեն, բայց եկեք տեսեք, որ այդ բոլորը կհամապատասխանեն խորքի մեջ որու Աստծո ծրագրին։ Որտեղ առանց Աստծո թույլտվության նույնիսկ իր ուխտի տապանակը թշնամին քարով պիտի չգարնար հափշտակել, փողնալ եւ երթալ։ Ընդհակառակ Աստված այս բոլորը կթույլատրե, որպեսզի մարդ հարարած ինքը տեսնե, որ Աստված ինչպես կկործնի, մեկ, երկրորդ, որպեսզի Աստված տեսնե, որ այդ մարդիկը, որոնք իրեն հավատարիմ են, մինչև վերջ իրենց այդ հավատարմությունը պիտի պահեն կամ ոչ։ Եվ ադորամարը Քրիստոս կսե, ես աղոթեցի Աստծուց համար, որպեսզի զիրենք պահես։ Ուրեմն երբ որ Քրիստոս ինձի համար, եկեղեցու համար, մեզի համար, մեզ մի յուրաքանչյուրին համար աղոթած է, ու տակավին եթե կաղոթե, Բողոսարակերը կսե, որ մե պիտի բախտամել համար։ Ով մեզի հակարակ պիտի լարել։ Եթե Աստված մեր կողքին է։ Ընդհակառակը հանցն առնելու այս բոլորը։ Եվ այդ բարի պատերազմը բղելու միջև վերջ, որպեսզի արդարության բսագին նաև արժանանա, որտեղ տեսեք հանկարծ ինչ կսե։ Հանկարծ կարծեք կարթնա Աստված։ Կարծեք քինովութենեմը արդնցած հերոսի մպես, ինչպես որ ելից կրքի մեջ մեկ ուրիշ արտահայտություն կա Աստծո հետ կապված։ Եվ գսե հիշեց իր դված խոստումը։ Կարծեք այնպես մնար, որ մարդը լար եւ մորցած լար իր դված խոստումը։ Ադի արտահայտության ծև մնե Աստծո հետ կապված անոր փորձելագերմին։ Եվ արդնալը կնշան ժամանակը հասած է ուրեմն։ Հիմա իր ծրագիրը շարունակելու եւ իր ավարտին հասցնելու։ Եվ առաջին ծրագիրը ինչն էր։ Արտնցավ ինչ ընելու համար, մերժելու Հովսեփի երկրամասը, մեկդի տնելու Եփրեմի ցեղը, Սիոնը ընտրելու իբրև սրբավայրը իրեն։ Հոն շինեցի իր սրբավայրը, սրբարանը երկնքի նմանությամբ,
երկրի պես հաստատում Հավիտյան, ընդրեց Թավիթը իր ծառան, որ հոպեր իր ոչխարները։ Թաշտեն զայն առնելով կերա, որպեսի հովիվ դառնա Աստծո ժողովրդին, Աստծո սեփական ժողովրդին, եւ Թավիթ ինքն զանոն փոխեց իմաստությամբ, հաջողությամբ առաջնորդեց զանոն։ Եվ Թավիթը գիտելար, բայց Թավիթն առաջ Իսրայելի ժողովուրդը թագավոր ունեցավ։ Իրեն առաջին թագավորը Սամուել։ Բայց դեսեք Աստված չի հիշեր։ Ինչու՞։ Որովհետև Սամուելը Աստծո սրտով չէր։ Թագավոր էր, բայց Աստծո սրտով չէր։ Հավա ժողովրդի։ Եթե պատմությունը կարդանք, մեզ կներկայացնի պատմությունը, թե Իսրայելի ժողովուրդը երբ որ խոստացված երկիր գտավ, մինչև որոշ շրջանը Հեսուն էր իրենց առաջնորդը։ Հեսուեն հետո իրենք ունեցան թագավորներ, որպեսզի ժողովուրդը թադերը տեսնեն եւ ժողովուրդը ստան ու ղեկավարեն։ Թագավորները հետո ժողովուրդը երբ որ տեսավ, ճիշտ հոս է խնդիրը։ Ժողովուրդը երբ որ տեսավ, որ իր շուրջ եղող ցեղերը, ցեղախումբերը թագավորներ ունին, եկան ասելու համար, որ մենք ալ մեր թագավորը ուզենք ունենալ։ Եվ Աստված ասավ, բայց չէ որ ցեր թագավորը ով պետք է լա։ Աստված։ Իսկ եթե հիմա դուք ուզեք թագավոր ունենալ, ընդրեցեք ցեզ համար թագավոր։ Եվ ընդրեցին Սամուելը։ Եվ Սամուելը երբեք ալ Աստծո սրտով չէր։ Եվ անորոշ տեսեք, ասա որու անունն է որ գիշե, որ Աստված կսե ընդրեց Թավիթը, որովհետև Թավիթը Աստծո սրտին մոդիկ անձն էր։ Այո, Թավիթի ունեցած գամագորություններուն, Թավիթի ունեցած սխալներուն, հանցանքներուն, ներքերուն, որոնք գիտեր Աստված։ Բայց նաև Թավիթի ամբողջ կյանքի ընթացքը տեսնենք, թե ինչպիսի հանգրվաններ է անցավ։ Եվ ինչպես է որ Թավիթը որ նույնիսկ խոստացավ Աստծո համար դուն նշինելու, եւ ինքը պիտի չգարենար այդ դունը շինել, խոստացավ, բայց չշինեց, որովհետեւ իր զավակն էր որ պիտի շիներ Սողոմոնը։ Եվ անորոշ ինչու է որ Սողոմոնն էր որ պետք է շիներ, որովհետեւ անոր խորհրդանիշը կդառնար նաև ով էր ճշմարիտ տաճար շինողը, ճշմարիտ Սողոմոնը, որովհետեւ Սողոմոն իմաստը կնշանակե իմաստություն, որ կնշանակե խորքի մեջ փուն ճշմարիտ տաճար շինողը Հիսուս Քրիստոս ինք էր։ Այս տաճարները որ շինվեցան, ըլլանոմար Աստծո տաճար շինվեցան որու ցերամբ Հիսուս Քրիստոսի արյամբ, անոր ցերամբ։ Ուրեմն Թավիթը ինքը չէր որ պիտի շիներ Աստծո տուն, անոր զավակը Սողոմոն, որ այս բարակային խորհրդանիշն էր Քրիստոսի։ Եվ Ադոնա Քրիստոս կսե կագեցեք այս տաճարը, եւ ես 3 օրեն պիտի շինեմ։ Եվ Ադոնա զինքը կճանչնային որպես ինչը ճարտարապետը։ Եվ որ ճարտարապետը, այս տաճարին ճարտարապետը։ Եվ այս տաճարին ճարտարապետը գերտա all the way միջև ծննդոց գիրքի ստեղծագործության, որ երբ որ Աստված գսե ստեղծեց մարդը իր պատկերով եւ նմանությամբ ովքեր կային այնտեղ, որոնք մաս կգազմեին այդ ստեղծագործության, Հայրը, Որդին եւ Սուրբ Հոգին, երբ որ գսե եկեք շինենք, ստեղծենք մեր պատկերին եւ մեր նմանությանը համացան, եկեք շինենք, ստեղծենք Հայրը, Որդին եւ Սուրբ Հոգին։ Տեսեք Աստված ինչպեսի ծրագիր մնե որ ուներ անցյալին եւ մեր ընդ ժամանակ այդ ժամանակ նույնիսկ եթե հարվածներ անգուտա Աստված ինչու գուտա այդ հարվածները ապաշխարության արիտ զղջումի խոստովանության անդրադարձի որտեղ լավ կյանքը փարոր հանգիստ կյանքը նաեւ մարդը սկտնե թուլա մորթության մեջ հանգիստ այսօր առավոտ կսեի ցեզ մե ով է այն անձը որ առավոտ կանուղ արթնա միտքը կա հանգարց որ այսօր բժիշկին հերացային պետք ենեն եւ հելոմը ասեմ իրեն իր որբեսությունը արցնեն ցեզ մե ով գնա հերացայինը ագծիծաղի կիմա անշուշտ բայց երբ է որ հերացային գնեք եւ որ հիվանդանաք նույնն է նաեւ մեր գաբը Աստծո հետ երբ է որ զինքը կփնտրեին եւ որ հիվանդ են եւ որ նեղության մեջ էին Եվ այդ է որ քիչ առաջ կսեի մեր գաբը սիրո գաբ ըլլա Աստծո հետ ոչ թե պայմաններու հետ դրված խնդրանքներու հետ կապված պահանջներու հետ ցանկ մոնի
տեսնեմ այսօր այս տարիքին այս քանի մտարի հետո այս խնդրանքը ներկայացնելու պիտի չնե այդ չլա մեր գավը այլապես պիտի եսե ինչպես որ սա նույնը դարձյալ պիտի եսե այս ժողովուրդը չի սիրել այս ժողովրդի սիրտը ինձի կապված չէ ուրիշ տեղ է ուրիշ բանի վրա կապված է եւ Քրիստոս այդ կապվածությունը այն ինչպես ցույց տվավ ուր որ ծեր կանցն է on է նաեւ ծեր սիրտը եթե ասված է մեր կանցը նաեւ մեր սիրտը հոնգլա եթե նյութական աշխարհն է մեր կանցը մեր սիրտը հոնգլա գախում ունի յուրաքանչյուրիս համար ինչ է այդ կանցը եւ ինչ որ է այդ կանցը ուր որ է այդ կանցը մեր սիրտն հոն Բարս, իր ամենաբարձության մեջ բացատրությունը, որ քիչ մտրամաբանություն ուզել եւ քիչ մնա ժամանակ մտածելու այն մասին, թե այսօր հիմա այս բանում ինչ է ինձ համար կանցը, ուր է այդ կանցը եւ ուր է այդ կանցի նկատմամբ իմ սիրտս։ Աղոթենք։ Պահավան ամենայնի Քրիստոս աչքով հովանի միցի վերամեր, իդևե և իգիշերի, ինստիրիդան, իտնալի ճանաբար, իննչեր և իհարներ, զիմ երբեք սասանեցայց և ողորմյալ հո արարածոց և մեզ բազմամեղացս։ Ամեն։